Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Առաջարկ Հայաստանին ծրագրի հիմնադրույթները։ Բարգավաճող գյուղ։ Գյուղատնտեսությունը մեր ազգային անվտանգության կարևորագույն գործոններից է։ Մեր սկզբունքային մոտեցումն է գյուղը դարձնել ոչ թե գոյատևման, այլ բարեկեցիկ ապրելու եւ եկամուտ վաստակելու աղբյուր։ Մեր առաջարկներն են. վերաբացել գյուղատնտեսության նախարարությունը, մարզերում ստեղծել պայմաններ, որպեսզի գյուղացին կլոր տարին վաճառի մթերքը շահավետորեն, ունենալով ապահովված շուկաներ եւ ժամանակակից մթերման կայաններ, փաթեթավորման, սառնարանային եւ պահեստային ենթակառուցվածքներով։ Գյուղական համայնքներում ստեղծել լիարժեք պայմաններ, առանձին ուշադրություն դարձնելով անասնապահությանը, կաթի եւ մսի իրացման ամբողջ շղթային, սպանդանոցների տեղաբաշխմանը եւ ծառայությունների որակին։ Պետությունը խոշոր ներդրումային ծրագրերին պետք է ունենա մասնակցություն 25-ից 30% բաժնեմասով, առաջին 5 տարիներին ապահովելով ապրանքների կայուն իրացումը, իսկ բիզնեսի կայացումից հետո իր բաժնեմասը վաճառի ձեռնարկատիրոջը։ Անհրաժեշտ է արմատապես վերափոխել ջրային տնտեսության կառավարման համակարգը։ Առաջիկա 3 տարիներին 1 հեկտար հողամասի ոռոգման ջրի վճարը պետք է սահմանել 1000 դրամ։ Գյուղատնտեսական վարկերի տոկոսադրույքը առաջիկա 5 տարիների ընթացքում չպետք է գերազանցի 2,5%-ը, որն ամբողջությամբ պետք է սուբսիդավորի պետությունը, վերջնարդյունքում սահմանելով գյուղացիական տնտեսությունների համար 0 տոկոսադրույք։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։